Գործը մեր աշխատավայրն է, իսկ փողոցը լուրջ հիմնարկ, գործը բարդ է ու դժվար է, ոչ հանակ է, ոչ կատակ, մուրացկանը դա կոչում չէ, քրտնաջան մի աշխատակ, կյանքն ուրախ մեզ ողջունում է, ու գցում է քաց ու տակ. Կյանքը պար է, խաղ ու պար է, հարկավոր է կարեկցան, այն ինչ տես համար փշրանք է, մեր հոգուն ապաշխարանք, ով է, ինչ է, ինչ է, ով է, ամենում այս մեղավոր, մեր ձեռքին փոքրիկ գտար է, դու տանում ենք շերեթով։ Գուցե, գուցե դա այդպես է, մենք մեղքեր ունենք ամթիվ, մուրացկան ենք մենք բոլորս էլ, բայց ոմանք մեծ ապատիվ, մենք ասող ենք իսկ լսողը, ականջին անիտողով, փողը կեղտը, կեղտը փողը, գողը, գողը սիրտը դող։ Փայլա, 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 սև շուկա, փայլա բազար, ուրաստիվն ու ավազակը, իրարու են հավասար, ով է, ինչ է, ինչ է, ով է, ամենում այս մեղավոր, մեր ձեռքի փոքրիկ գտար է, դուք տանում եք շերեփով, սա է նոր մեր ժամանակը, երբեք դուք չեք լսում, մարդոքի ունի կարիչ է, ինքն իրեն է նախայտում, մեկ է մի հաշիվ է, ձեր ոչինչ է չի փքի, եմ անգամ մարդու պատիվը, եմ թակա է վաճարքի։ Մենք որ հանկարծ մեզ ճաստիկ ենք մեկ պետում։